ուժերը անդադար շատացնում են, կենտրոնացնում են եւ բացեն թերանկարներ չկան այս մասով ձեր կարծիքը։ Նախ ուզում եմ ճշտում անել, որ ոչ թե 120,000 երեխայի հետ է շրջապատում, այլ ամբողջ մեր ժողովուրդը շրջապատում, ընդհանրապես այ մարդու արժանապատվությունը շրջապատում, ինչ պատիվն է շրջապատում, պայմանավորված չի միայն 120,000 ուսիների հետ պայմանավորված, նրանք էս պահին արցախցիներ, ուսիների հայրենակիցները, մեր պատիվն է պետք, ուղղակի փրկվում են մեր պատիվը, բեկորված, փշրված, իրենց համար կյանքով, ասասան ավանդով, եւ նվիրվում, մեզ անընդհատ հրավիրում են որպեսզի մենք կարողանանք ոտքի կարգել, ընկածներից մենք հասկանան այն արժեքներն ու իմաստները, որոնք կան այս մեր ամբողջ պատերազմի մեջ, սա միայն մեկ օրվա մեկ ժամվա խնդիր չէ, մեր գոյաբանության հարցը։ Եվ այս պահին, թե ինչ միջոցներ պետք է ձեռնարկվեն, իմ ուղղակի մեր ուժը կամ մեր միտքը կենտրոնացնել մեր անելիքների վրա։ Ինչ բախտաբար այսօր չի զանգվածային ժողովրդային իմաստը, որը հուսալի վերջով կհասնի թե եւ թե առաջին հերթին պետության իմաստը, սա անընդունելի իրավիճակ է ներված։ Ինչո՞վ է սանդալները Արցախը բեռ ասողներն են բեռ, որովհետև սա ուղղակի արժեզրկված բարոյականության, ինչպես ասել, իմաստների եւ արժեքների պատերազմ։ Դա հեշտությամբ չի տրվում, բայց ի վերջո հասնում է մարդկանց։ Եվ ես համոզված եմ, որ կհասնեմ, ես նույնիսկ մտածում եմ, որ մենք ապրում ենք դժբախտաբար այդպես, բայց ապրում ենք 87 թվի, այսինքն 88 թվի նախաշեմն ենք ապրում, այն ինչ որ ուտակվում է, ուտակվում է, եւ այդպես միանգամից հորդած։ Ես ինձ հույսեր չեմ պակայում, բայց համոզված եմ, որ մեր ներքին այդ զգացողությունը, որ ամեն մարդու մեջ կա, անտարբեր չեն մարդիկ, յուրականչուրի մեջ կա, յուրականչուրն է մտածում, թե ինչով նպաստի կամ կարողանա մասնակից լինել այս ամբողջ գործընթացին։ Եվ ես կարծում եմ, որ ժամանակը կգա, համոզում ունեմ, որ ժամանակը կգա, ուսանողները ոգի կկանգնեն, ոչ ուսանողները ոգի կկանգնեն, եւ այո, մեզ ցավեցնում է, որ մենք չենք կարողանում այսպես հրաբուխ դառնալ, բայց դա դուք ասացիք քիչ առաջ ընթացքում, որ Արցախ պետք է գնայիք, բայց չի հաջողվել։ Կյանքիս ամենա կարող եմ ասել ծանր զգացումներից, ապրումներից, օրերից մեկն է, որ 30 թվական մեջ առաջին անգամ լինելով իմ երկրի մեջ, իմ սեփական հայրենի Արցախ գնալու ճանապարհին, ուղղակի մարքեթ մեջ չհաջողվեց գնալ։ Սա ամենամեծ հարվածն է զգացական իմաստով, բայց միևնույն ժամանակ այդ ամենամեծ ցավը նաև դառնա ամենամեծ հաղթանակի գրաված։ Ինչ զգացողությունների այդ բանը։ Ինչ զգացումից, երբ որ ուզում ես տունը գնալ, չեն թողնում տունը գնես, ինչ գիտեն զգացողություն։ Գուցե մեր մանկությանը պատասխում է զգալը, հա՞։ Գուցե, բայց ես վստահ եմ, որ զգացված եմ, այս ամենը ուղղակի չի անցնի, դատարկ չի անցնի, մենք իրավունք չունենք ծնկած մնալու, ոչ էլ կեղծ խաղաղության պատրանքներ փայփայելու կամ սնվելու,
ոչ էլ այսպես ստորացած շարունակելու ապրել։ Ստորությունը մեր նկարագրի մաս չի կազմում, ոչ էլ նվաստացնում ենք, հարմացվել ենք, խոցվել ենք, այդ ժամանակը գնա նաև այդ բոլորը ապակինելու և ապակինման գործընթացի մեջ ենք, հիմա ընդունենք, որ են ծանր երկերից ապակինում, և ապակինված մարդը նաև հաղթանակում մարդը։ Սրբասն հայր, ինչ իրավիճակում են մեր հոգևորականները Արցախում, վստահ եմ դուք կապի մեջ եք։ Կապի մեջ ենք, ինչպես ժողովուրդը, ամեն օր այցելությունների մեջ են, մենք գնում ենք Արցախ, արդեն նախածրագրված էր գնալը, բայց ճանապարհները փակվեցին, այդուհանդերձ մենք որոշեցինք գնալ, չհամարելով, որ այդ ճանապարհները փակվեցին, և ուրախ ենք, որ դուրն են եղավ, որ պիտի բացվեն ճանապարհները, գնում ենք Սուրբ Հակոբի ուխտագնացության հակոբամարտի, և շփախտավոր չստացվեց, բայց մեր Սրբազանի գլխավորությամբ ուխտագնացությունը բազմաթիվ մարդկանցով շարունակվել է, և իրենք ամենօրյա դրության ծառայության մեջ են, աղոթքի մեջ են, քաջալերանքի մեջ են, բոլոր են մասնելու, և մեծ պատվար են, մեծ, շատ մեծ հենարար են մեր ժողովրդի համար, և ես վստահ եմ, որ ինչպես քիչ առաջ ասացի, Արցախը փրկում է մեր պատիվը և փրկելու է մեր պատիվը, և այդտեղ ժողովուրդ, հոգևորականություն միազանգված են, միատար են, միաձույն, նույն սրտով, նույն ապրումներով, նույն զգացումներով, նույն ապրումներով, նույն հաստատ հավաքում։ Եվ վեհապարը դիմել էր հոգևոր կառույցներին, կոչ արել, հորդորել, այս ճանապարհով որևէ լուծում հնարավոր համարում եք։ Արձագանքներ եղել են, բայց դրանք լուծումներ չեն։ Աշխարը մեզ միշտ մոռացել է, մենք պիտի կարողանանք խելքի գալ, ուղղակի հասկանալու համար, որ մենք որևէ մեկի վրա հույս դնելու պատճառ չունենք։ Ես այս փորձառության մասին պատմել եմ, երբ բարձրաստիճան ավստրիացի և Մեծ Բրիտանիայից, դեսպանություններից, ամենաբարձր մակարդակներով, երբ խոսակցություն ենք ունեցել պատերազմից հետո, կամ ոչ պատերազմից հետո, այդ հաստատքի ստորագրումից հետո, ես իրենց հարց եմ տվել, որ եթե հայությունը, Հայաստանը, Արցախը, ընդհանրապես հայությունը վերանա, ձեր կյանքում որևէ բան կփոխվի, որևէ բան, որևէ ցավ, որևէ սովորական առօրյայից մի բան կպակասի, իրենք ազնիվ ասել են, որ ոչ, սա միանշանակ այդպես է, և մենք մի գործենք որպես մոռացված ազգ, ահավասիք մեր սիրելի Արտակը Բեկը, այստեղ 7 օր, 8 օր ՄԱԿ-ի գրասենյակի դռան դիմաց նստած եք, ի՞նչ են արձագանքերը, ոչինչ, և որևէ մեծ փոքր, ինչ պետություն ուզում եք անունը դրեք, բարեկամ դաշնակից, ոչ դաշնակից, թշնամի, ինչ ուզում եք դրեք անունը դրեք, կապ չունի, ես էլ մի առիթով ասել եմ, մենք բարեկամներ պիտի ունենանք, բայց մենք չենք կարող հույսներս դնել մեր բարեկամների վրա, և իրավունք են չունենք, մենք ենք անել ինչ անել, և մեզ անընդհատ վախեցնելու են, մեզ անընդհատ ընկճելու են, մեզ անընդհատ ասում թույլ եք, տկար եք, սա եք, նա եք, բայց դա այդպես չէ, այդ պատնեշը չեղքի։